Օրերս Ամերիկա բնակրեփ Սուպերսակոն առաջին անգամ Երևանում հանդես եկավ մենահամերգով։ Համերգը կայացավ բաց հոդյաձևաչափով Ազատության հրապարակում, իսկ մուտքն ազատ էր բոլոր ցանկացողների համար։ Համերգային անակնկալները սկսվեցին հենց սկզբից, երբ հանդիպման մեկնարկը տրվեց երգչուհի Օֆի կատարումներով։ Վերջինս առաջին անգամ չէր Հայաստանում, բայց հայ հանդիսատեսի համար առաջին անգամ էր ելույթ ունենում։ Սուպերսակոյի համերգի մյուս հյուրերն էին ամերիկացի ռեփեր Ֆադին, Սարո Թովմասյանը, Օքսի Ավդալյանը, Սպիտակցի Հայկոն, իսկ Էմիի հետ «Եթե դու գնաս» երգը ռեփերը կատարեց երգչուհի Անահիտ Հակոբյանի հետ։ Նրանց կատարումներն ուղեկցվում էին Ամարասի և Swag Art Parade-ի համույթների մասնակցությամբ։ Համերգի ողջ ընթացքում ռեփերն անմիջական շփում էր ստեղծում հանդիսատեսի հետ, կատարում էր հուզում ու թերասում Երևանյան Սով երեկոն։ Երգիչը ներկայացրեց իր ամենահիթային կատարումներն ու ամենասպասված ու երգերը։ Համերգն ավարտվեց Սուպերսակոյի ու Սպիտակցի Հայկոյի համաշխարհային հիթի վերածված «Մի գնա» երգով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։